Մի առիթով Օֆելիա Համբարձումյանը պատմել է, թե ինչպես վաղ տարիքից երգելով դպրոցականների մասնակցությամբ քաղաքային համերգներին արժանացել է պրոֆեսիոնալ երգիչների և մանկավարժների առաջին գովեստի խոսքերին։ Այդպես նկատվեցի, երևի հավանեցին ու ես էլ կարողացա ինձ արդարացնել։ Տարիների ընթացքում նրա պատանեկան ձայնը հստակվեց, գեղեցկացավ, ամրացավ դառնալով սիրելի ու հարազատ ամբողջ հայ ժողովրդի համար։ Ամրացավ ու չխամրեց երկար տարիներ պահպանելով այդ մաքուր, ջերմ ու ճանաչելի տեմբրը, հազվագյուտ բախտավորություն էր երգչուհու համար, բնատուր ձայնը տարիների ընթացքում չէր կորցնում իր թարմությունը մասնագետների կողմից, այն նույնիսկ հայկական էր կոչվել։ Օֆելիա Համբարձումյանի հարուստ երգացանկը դուր էր գալիս բոլորին, գեղեցիկ ու հնչեղ, միայն իրեն հատուկ քնքշանքով նա երգում էր ժողովրդական, ազգային և սիրային մոտիվներ բնության կովք։ Երիտասարդ տարիքում ստացած ժողովրդական արտիստի կոչումը միայն հաստատել է Տիկին Օֆելիայի համերգները, ձայնագրությունները կամ տեսագրությունները ամենասպասվածն էին երկրում և երկրից դուրս։ Երգչուհու երգացանքն ընդգրկում էր հիմնականում հայ ժողովրդական, գուսանական և աշուղական երգեր։ Նա հյուրախաղերի էր մեկնում այն երկրներ, որտեղ շատ հայություն կար, այդպիսի երկրները քիչ չէին երգչուհին համերգներով հանդես է եկել խորհրդային միության բոլոր երկրներում, արտերկրի հայաբնակ վայրերում։ Օֆելիա Համբարձումյանը 1944-ից 19 տարեկանից հեռուստատեսության և ռադիոյի ժողովրդական գործիքների անսամբլի մեներգչուհի էր։ Նրա ստեղծագործական ընթացքը սերտորեն կապված էր հայ երգի վարպետների հետ։ Իր ժամանակի գուսանների և կոմպոզիտորների ստեղծած բազմաթիվ երգերի առաջին կատարողներ, շատերը խոստովանում էին, երազում էին, որ հենց նա կատարի նոր գրված գործը, այդպես երգը ճանաչվելու էր ողջ աշխարհում։ Խորն ու արտահայտիչ ազգային վառ երանգավորումով կատարումները տասնյակ տարիներ հնչում էին մեր տներում, դառնում հայ ընտանիքների կյանքի անբաժանելի մասը։ Ժողովրդի սերն ու գնահատականը Օֆելիա Համբարձումյանին ուղեկցել են ողջ կյանքում։ Երգչուհին կյանքից հեռացավ օրեր առաջ 91 տարեկան հասակում, ունկնդրի հիշողության մեջ մնալով իբրև ժողովրդական երգի ամենանշանավոր կատարողներից մեկը։ Հերմինե Հակոբյան, ձայնագիր։